Բարի երեկո, եթերում է երջանկության մեխանիկան։ Ասում են պարկը ոչ շահեկան ապրանք է, արժե թանկ, բայց վատ է պահպանվում։ Բացարձակ համամիտ եմ այս ճշմարտության հետ, բայց ձեզ ուզում եմ ներկայացնել մի ընտանիք, որը ստեղծագործում է եւ այդ գեղեցիկ ներկայացուցչուհուն կարող եք տեսնել հեռուստասերիալներում, ոչ թե պարքի համար, այլ նրա բուն մասնագիտությունից ելնելով։ Այսպիսով ասում եմ բարի երեկո եւս մեկ դերասանուհու եւ ներկայացնում նրան, այնուհետ նրա դստերը։ Մեր այսօրվա հյուրն է դերասանուհի Մարիաննա Գևորգյանը, բարի երեկո Մարիաննա։ Կարող ենք ասել դերասանուհի գիծ Գանձապահ, երկու մասնագիտություն ունի հավասարազոր, երկուսն էլ իրենց տեսակի մեջ հզոր։ Ժամանակին ավարտել է Երևանի թատրոնի եւ կինոպետական ինստիտուտը, հենց դերասանական բաժինը Զավեն Տատինցյանի ղեկավարությամբ լուսահոգի։ Մարիաննայի կողքին նստած է նրա կանաչաչյա գեղեցիկ դուստերը Դիանա Գևորգյանը։ Դիանան սովորում է Ռուսաստանի Տուրիզմի եւ Սերվիսի պետական համալսարանի Երևանյան մասնաճյուղում, որովհետեւ համալսարանը գտնվում է Երևանում։ Մասնագիտությամբ, չգիտեմ, վերջնական տարբերակով ինչ է դառնալու, բայց ունի հետաքրքիր նախասիրություն, հոբբի կամ արվեստի իր տեսակի դրսևորումը, որի մասին կխոսենք քիչ անց։ Դե բարի երեկո եւ բարի գալուստ։ Մարիաննա, միանգամից հարցս ուղղեմ հետեւյալ կերպ։ Դուք երկուսով եք ապրում տանը, թե Էլի մարդ կա։ Ոչ, մեզ հետ ապրում է իմ մայրը, 80 ամյա մայրս։ Տատիկ ունեք, էս շատ հաճելի է։ Իմ տան փոքր աղջիկը։ Այսինքն արդեն այն փուլում է տատիկը, որ դուք եք նրան օգնում, ոչ թե նա ձեզ օգնում։ Բայց ասում են, իմ ավակ քերուց եմ ես դա լսել, որ ասում է, եթե տանը մեծ չկա, այդ տունը մի տեսակ տուն չի։ Չէ, մեծերը բետալիս են այդ շունչը։ Նախ սկսենք նրանից, թե ինչպես եղավ ընտրությունը թատերական, Գեղարվեստա թատերական ինստիտուտի, այն ժամանակ որքան որ գերող էր այդ աշխարհը, բայց այդքան հարգիչ էր եւ սովորաբար ընտանիքներում դեմ էին լինում։ Դե դրա արմատները մի քիչ ավելի խորքից են գալիս։ Դե։ Ասեմ, որ ես մանկուց շատ էի երազում իրավաբանական համալսարան ավարտել։ Ահա։ Ֆակուլտետը ու պարապում էի, աշխատում էի այդ ուղությամբ, որովհետև այն տարիներին անպայման էր ստաժը իրավաբանական ընդունվելու համար պրոֆիլով։ Եվ պարապեցիք իրավաբանականի համար, ընդունեցիք թատերական։ Բացի դրանից, ուրեմն մանկուց ես միշտ պապիկիս հետ այցելում էին կրկես, կրկեսը դա ինձ համար մի աշխարհ էր, որը ինձ համար հեքիաթ էր։ Այդ ժամանակ, որ ես պետք է արդեն ընդունվեի իրավաբանական, այդ ժամանակ գալիս է իմ համադասարանցին հյուրախաղերի Մոսկվայից, որը կրկեսում էր աշխատում ու հրավիրում է մեզ բոլորիս։ Երբ ես մտերմացա, մտա ավելի, սկսեցի իմ շփումը սկսվեց ավելի խորը կրկեսի դերասանների հետ, ես զգացի, որ դա ինձ շատ է ձգում։ Ես ուզում եմ կրկեսը, դա իմնա։ Իհարկե սկսեցի մերոնցից թաքուն պարապել, աշխատանքից հետո, պարապմունքներից հետո, ակրոբատիկայով, ասեմ կլաունադայով։ Բայց տանը ո՞նց եք դա իրագործում, ասենք բազմոցից մյուս բազմոց կամ բազկաթոռից պահարան։ Չէ, մենք դահլիճներում էինք պարապում ու հարկավոր էր մեկնել Մոսկվա ուսումնարանը կրկեսային ավարտել։ Ծնողներս դեմ էին, դե ես որոշեցի միայն բեմ։ Շատ էի սիրում բեմը, ափսոս, որ այդ 90-ական թվականները մեր սերնդի մարդկանց շատերը ցապուցրի ֆեղան։ Իսկ ինստիտուտում Զավեն Տիգրանիչի արդեն ղեկավարության տակ ես բացվեցի, ես իր սիրելի ուսանողուհիներից էի։ Ինքը մեծ հույսեր կապում էր իհարկե ինձ հետ, բայց ցավոք սրտի այդպես ստացվեց, որ ես մենակ էի աղջիկաս մեծացնում ու ստիպված էի գանձապահ աշխատել, գումար հաշվել, որպեսզի կարողանայի աղջիկաս ոտքի կանգնեցնել, մեծացնել։ Բայց ես ձեզ ասեմ, որ այսօր այդ մասնագիտության եւ գործի համար շատերը հազարավոր բուհեր են ընդունվում, ավարտում եւ ծանոթ են խառնում, որ գնան այդ գործին։ Դե ես բազմատաղան տանձնավորություն եմ։ Հետաքրքիր է Մարիաննա, որ կանանց
Vorcanel vor dramatic nișan vor ca naic materialiste, mie nu ne gone hașvelu, un acuțum naic ca nu jec ce canan smut. Am mai de pus sahselis, heci ce n-a stânum hetevel e hașvel. Iar bun să-i nabereți exermeci, et hașvelu, asta cuțum. Gite ghiz vahe nume, ier pec hașiv nerihet miște în can heroe mevel. Bați revi, da, inci vorteh. Mai rea cam bănați dovedi. Mai rea cam bănați cam ce ghitem. Ես վաշե կենտրոնացած անձնավորություն եմ, ես սիրում եմ կենտրոնանալ ինչ-որ մի բանի վրա ու տրվել գործին, եթե ինչ-որ մի բան անում ես, պետք է տրվես։ Դիանան ծնվել է որ թվականին? 1993 թվականին։ 93, ձեր տան լույսն է եղել։ Դուք պաստորեն նշեցիք, որ միայնակ եք մեծացրել հիմնականում նրան, իսկ ձեր լուսահոգի ամուսնում որտեղ երբ ինչպես եք հանդիպել։ Ինքը իմ համադասարանցին էր։ Դպրոցից։ Այո, դպրոցից մենք միասին սովորում էինք, շատ երկար ժամանակ ընկերներ էինք, ուղակի ընկերներ էինք։ Ես չեմ հավատում ուղակի ընկերությանը, որովհետև մի գեղեցիկ օր դա վերաճում է զգացմունքի։ Որը հենց այդպես էլ տեղի ունեցավ և ծնվեց իմ գեղեցկուհիս։ Դուք եք անունը որոշել։ Այո, իր պապայանը Դավիթ էր, դե Դիանը։ Դիանա Դավիդովնա նա ունաս։ Մարիանա, Դիանան ձեր միակ երեխան է։ Այո։ Եվ ընդհանրապես ասում են երկրորդ երրորդին ես ավելի հեշտ պահում, մեծացնում, որովհետև ձևը գիտես։ Առաջին երեխան շատ բարդ է ոչ միայն իր առաջնեկը լինելու փաստով, այլ է պատասխանատվությամբ և նաև անփորձությամբ։ Կար մեկը կողքին ձեր, որ օգնում էր, գոնե, չգիտեմ, բարուրը ընդունված էր դեռ այն ժամանակ, բարուր էի կանում կամ մտել են ալույս տարիներին։ Ճիշտն ասած, մայրս կար, բայց մենք ապրում ենք աղջկաս հետ առանձին, երբ ինքը շատ փոքր էր, դեռ միջև աշխատանքի ընդունվելը։ Մենք ապրում ենք առանձին իմ տան մեջ, իմ բնակարանում, ու բոլոր հոգսը եղել է իմ ուսերի վրա։ Ո՞նց էիք արթուկում այդ սպիտակ եղենը։ Նազենի ջան, ավելի լավ է այդ հարցերին ես չպատասխանեմ, որովհետև ծանր, դժվար օրեր շատ են եղել ու մի հատ հարցնամ այդ անլույս տարիներից ու վերջ։ Լևի լույս ունեիք։ Այո։ Վերջ։ Շատ դժվար էր մենակ անլույս ցուրտ տան մեջ երեխա մեծացնել։ Մարիանա, իսկ փակում եք պատուհանը մեծ հաստ ծածկոցով, որ լույսը չերևա։ Դա այդպես էին չի անում հարևանները։ Փակում էին տարակներ, որ լույսը չերևա։ Չէ, ես աշխատում էին նաչնիկ միացնել։ Ոչ, շատ չզգացվեց։ Որ չզգացվեց։ Վայ, շնորհակալություն։ Հետաքրքիր պարադոքսալ երևույթ է, չէ, որ այդ վատ շրջանն այնքան է տպավորվել մեր մեջ, որ մենք անընդհատ փորձում ենք խոսել դրա մասին, ասես չեմ սիրում այդ տարիները հիշել, շատ ծանր է, շատ 100% չորս է հիշել, բայց այդ տարիները տվել են մի լուսավոր գեղեցիկ կետ, Դիանան, որն այսօր այստեղ նստած է, ձեր դուստրը։ Դիանա, սովորում եք Ռուսաստանի Տուրիզմի և Սերվիսի պետական համալսարանի Երևանյան մասնաճյուղում։ Վերջում, որպես ինչ մասնագետ եք ավարտելու։ Կամ տուր մենեջեր, կամ տուր օպերատոր։ Շնորհակալություն։ Ամեն ինչ կապված է տուրիզմի հետ։ Տուրիզմի հետ։ Հարցը իհարկե հռետորական էր եւ փաստը այսօրվա տուրիզմի զարգացման, թե պարզապես այլ ընտրանք չլինելու փաստներ, ինչը ստիպեց ձեզ գնալու հենց այդ ուղությամբ։ Դժվար եմ ընտրել ուղությունս, սկզբից ասեմ, որտեղ սիրել եմ բոլոր առարկաները, բացի քիմիայից։ Այնա գիտեի, որ բժիշկ չեմ դառնա, բայց ինչ չէի կարողանում կողմնորոշվել։ Ուղղակի սիրել եմ աշխարհագրություն շատ, հետաքրքրել է տարբեր պետությունների մշակույթը, մարդկանց նիստուկացը, ապրելու ոճը, զուտ է տեղը պատճառը, որ ուղղակի որոշեցի գնամ։ Հետո հասկանում եմ, որ զարգացող մասնաճյուղ է տուրիզմը։ Մասնագիտություն հաստատ կունենամ հետո աշխատանք։ Հետաքրքիր է, որ եթե 10 տարի առաջ հարցնեիր երիտասարդ ուսանողներին, որ մասնաճյուղ կուզենային գնան կամ որ ուղղությամբ, հաստատ տուրիզմը չէր լինի առաջին 60 անգամ։ Ինչքան հաճելի է, չէ՞, փաստը, որ զարգացել է։ Զարգանում է, ես կասեի։ Հելտնես չի դա։ Շատ լավ է տեսեք դիա։ Գուցե իմ աշխատանքն էլ Արմենիայում նպաստեց իր ընտրությանը, որովհետև իրոք հետաքրքիր էր։ Ինձ էլ էր հետաքրքիր շփվել տուրիստների հետ։ Մարիանան երկար տարիներ աշխատել է Արմենիա հյուրանոցային համալիրում որպես գանձապահ, այդ շատ կարևոր լուրջ գործ է գանձապահը։ Դա կարևոր է, դա էլ կարևոր է, բայց Մարիանը քանի տարի է աշխատել։ 8-9 Մարիանա, դերասանական գործը լավ առումով դրել էիք մի կողմ, այսինքն ոչ թե մոռացել էիք, ոչ թե չէիք ուզում, այլ ուղղակի դրել էիք մի կողմ, որպեսզի հետագան վերադառնաք, թե ուղղակի առիթ չէր լինում այդ ընթացքում, հրավերներ չէին լինում։ Նազենի ջան, հրավերներ կային։ Առաջինը Զավեն Տիգրանիչն էր շատ ուզում, որ ես գնանք թատրոն։ Եվ ինստիտուտում
աշխատեմ եւ թատրոն գնամ։ Ուղղակի այն տարիներին թատրոնը այն վիճակի մեջ էր, որ իսկի լևի լույս չկար։ Լևի լույս էլ չկար, գումարային հարցնել էր շատ, նու ծանր, դրա համար թատրոն գնալը այն ժամանակ անիմաստ էր ուղղակի, որովհետև ես օգնության կարիք ունեի, աշխատանքի գումարի կարիք ունեի։ Ես հիշեցնեմ, որ այսօրվա մեր հյուրը Մարիանա Գևորգյանը, ժամանակին դժբախտ երջանկություն, հանուն սիրո հեռուստասերիալներում նաև ներկայացած, ինչպես նաև շանթ հեռուստատեսությամբ ներկայումս հեռարձակվող անուրջն էր սերիալի դերասանուհիներից։ Մարիանա, առաջինը որ սերիալից էր հրավերքը, որի համար կամ հանուն որոշեցիք գնալ ու արդեն նորից այդ դաշտը աշխարհը կլանեք ձեզ ու արդեն որոշեցիք, որ վերջ։ Վերջ գանձապահին, բարի գալուս դերասանական ասպարեզ։ Առաջինը հրավեր ստացա պատահական, ի շնորհիվ Ադային Սիմոնյան, ինքը ինձ հրավիրեց դժբախտ երջանկություն սերիալում որպես բժշկուհի։ Անկեղծ ասած, ինձ դուր եկավ։ Նկատի ունեք աշխատանքը սերիալում, թե դե կերպարը։ Կերպարը եւ աշխատանքը սերիալում ես երբեք չէի փորձել։ Թատրոնը մի բանա, ֆիլմը մի բանա, դուր եկավ։ Ստացվեց։ Հետո նորից պատահական ստացվեց հրավեր հանուն սիրոյից, էլի փոքր դեր էր, էպիզոդիկ դեր էր։ Իսկ արդեն ժամանակ անց, որոշ ժամանակ անց, երբ ես ստացա հրավերը շանթ հեռուստաընկերությունից անուրջներ ֆիլմի համար ու իմացա, որ գլխավոր դերերից մեկն է, իհարկե շատ շոյվեցի ու ասեմ, որ շատ շնորհակալ եմ Հունան Սողոյանին եւ ռեժիսոր Աշոտ Հակոբյան, այդ մարդիկ ինձ հավատացին, վստահեցին այդ ծավալուն մեծ դերը, շատ խաղարկուն դերա, ճիշտ է, բացասական կերպարը, բայց շատ խաղարկուն դերա։ Հենց էլ է հետաքրքրությունը բացասականի։ Ու մարդիկ վստահեցին ինձ, ես շատ շնորհակալ եմ դրա համար իրանցից։ Մարիանա, որքան էլ թատրոնն ու հեռուստատեսային ասպարեզը լինի, դա սերիալ լինի, պարզապես հեռուստաֆիլմ կամ չգիտեմ այլ ասպարեզ, միևնույն է, նրանք ունենում են իրենց ազդեցությունը մարդու, դերասանու, դերասանի կենսագրության վրա եւ նաեւ տեսակի։ Այն նշում է բացասական դերը։ Այդ բացասական դերը ինչ-որ հատկություններ ունի, չէ՞, որ ամենօրյա, չգիտեմ, Գորգրան է կամ Բարկատնում է կամ ինչ-որ BBC է։ Այդ բացասական հատկությունները արդյոք չեք բերում տուն եւ հետաքրքիր է, Դիանա, այդ կերպարը որքանով է տարբեր մայրիկի։ Չի բերում տուն, շատ հետաքրքիր կերպար է, անկեղծ շատ հաճիկով ենք նայում։ Ոնց որ նայում եմ, ձեզ էլ է դուր գալ։ Հաճելի է ուղղակի տեսնել, ինքը լավ է խաղում, կարողանում է ճիշտ մատուցի ամենակարևորը։ Բացասական դեր է տանում, բան չունեմ ասեմ, բայց այսօրվա օրով երևի ամենասիրած դերասաններից է այդ ֆիլմում, որտեղ ժողովուրդը հավանում է հենց իր այդ խաղը, հենց իր բացասականությունը։ Փաստորեն դուք դրական բացասական եք։ Դրական բացասական, հա։ Ինձ համար շատ անսպասելի էր աղջիկաս կարծիքս։ Չեք քննարկում իրար հետ ձեր խաղացածը։ Իհարկե քննարկում ենք, ասեմ, որ երբ ես սցենարը, ես շատ ոգևորվեցի, ուրախացա, երբ ես սցենարին ծանոթացա ու տեսա, որ այդ կերպարը այդքան բացասական է, այդքան չար է, ես ուզում էի հրաժարվեի, անկեղծ, որովհետև դա շատ հեռու է ինձնից։ Եվ դա շատ լավ է։ Ես ուզում էի հրաժարվեի, աղջիկս ասեց, մամա, համաձայնվի, դու կարող ես, կստացվի ու ինչ անենք, որ չար կերպարը, դու կարդարացնես։ Չար կերպարն էլ է, կերպար վերջի վերջը, եթե դերասանը պետք է եվ չար կերպարի։ Ես գիտեք ինչը չեմ հասկանում, ամբողջ կյանքում դերասանները ինստիտուտներում թե թատրոններում ինչ ձգտում են խաղալ չար կերպարների, որովհետև այդ չարերի մեջ լիքը գործողություն կա, որ կարող ես անել, աչքա, դերասանական տարբեր նյուանսներ կարող ես գտնել, բարի կերպարը միակողմանի բարի է, հա լավ, հետո ժողովուրդը քեզ սիրում է այդ բարի կերպարը, բայց չէ, որ դա դու չես, դա կերպարն է, բարի կամ չար։ Դե պարզ է, բայց մատուցելն էլ այդ չարությունը ես էությամբ հոգով չար մարդ չեմ։ Մարիանա, այսինքն եթե լրագրողները ձեզ հարց տան, որքանով է ձեզ հոգեհարազատ այդ դերը, դուք միանշանակ կարող եք պատասխանել ոչ մի բանով։ Չէ, հոգեհարազատ պահեր կան, որ հոգեհարազատ են,
De ինչ որտեղ կոկետ է այդ կինը, դե յուրաքանչյուր կին իր մեջ ունի այդ կինը կոկետ է ու հենց այդ կերպարը, որը ես խաղում եմ, իրանք են այդ կյանքում այդպեսի կանայք ամեն ինչի հասնում են. Ամեն ինչի նրանք հասնում են. Այդ որ տեսակն է, որ ամեն ինչին հետևում է, իր ուզածին հասնում է անկախ նրանից ում գնով, ինչ գնով։ Չէ, ինքը ճիշտ լինի, սխալ լինի, ինքը իրանը պնդում է, իր ուզածը ասում է եւ հասնում է իր նպատակին։ Ահագին բան ենք սովորում ձեր կերպարից։ Դիանա, այսօր հերոստասերիալները շատ են եւ բոլոր հերոստատեսություններով կան, գոնե մինչեւ երկու սերիալ ամեն մի հերոստալիկ, եւ միշտ լրագրողներին շատ են հանգստացնում այդ հարցը հերոստասերիալների քանակի, անշուշտ նաեւ որակի։ Դուք որպես հերոստադիտող ինչպես կգնահատեք։ Ճիշտ ասած, հիմա ոչ մի հերոստասերիալ չեմ նայում, բացի անուրջներից։ Ուղղակի այդ ժամանակ սահելիքում ոչ էլ տենց հետաքրքրություն եմ զգում, բայց զգում եմ, որ առաջ գնում են սերիալները, փոխվում է նկարելու ձևը, որակը, նույն հենց սցենարը, փոխվում է ամեն ինչ, ու դրական է, ժամանակին կզարգանա հաստատ, որտեղ նոր է, սերիալներն էլ են Հայաստանում նոր։ Տուրիզմի աշխարհում աշխատում են բացարձակ լավատես մարդիկ, եւ դա արդեն հաճելի է։ Դիանա, դուք ըստ բոլոր փաստերի պետք է որ նաեւ գնայիք դերասանական ուղղությամբ, որովհետեւ անգամ ժամանակավորապես դադար տված դերասանուհիները միևնույն է, արտիստ են իրենց էությամբ։ Եղել է մեր տան տես թեմա, եղել է, որ չէի կարողանում կողմնորոշվեի, բայց ասցի չէ, կարող եմ։ Ինձ իմ տնորենն էր դպրոցի միշտ ասում, դու դերասան ծնվել ես, քո մեջ կա այդ խաղը։ Այ այդպես են էլի փչացնում մարդկանց։ Բայց չեմ գնացել, ուղղակի չընտրեցի։ Ես ընտրել եմ այս մասնագիտությունը, այս մասնագիտությամբ կգնամ։ Իսկ փոքր ժամանակ առիթ եղել է, ասենք մայրիկ հետ պարզապես, թե կուզ որպես երկուսդ հանդիսատես գնաք, դիտեք ներկայացումներ։ Հա, շատ։ Մինչև հիմա էլ գնում ենք թատրոններ։ Իր գործընկերների հետ ծանոթացնել։ Այո, հա, իմ անգամ քավորս, ես Գիգիո Բախտասարյանն եմ քավորս, իր թատրոններն ենք գնացել կամերային։ Չէ, թատրոններ շատ են գնացել ու մինչև այլ գնում ենք։ Ես ինքս շատ եմ սիրում թատրոններ, հատկապես ռուսական թատրոնը, Ստանիսլավսկին, ամենասիրած թատրոնն է։ Իսկ ներկայիս երիտասարդության խաղը, տեսակը, թատերական երևույթը ինչպես կգնա։ Նորմալ, լավ է, դուրս գալիս է։ Ունեք լավ սերունդ։ Այո, հետաքրքիր։ Ինտում, հա։ Լավ, երբ մայրիկը խաղում է իր դերերում, որքանով է կարողանում ձեզ համոզել, որ հենց այն կերպարն է, որը որ ներկայանում։ Կարողանում է 100%-ով։ Լուրջ։ Հա։ Ինձ համոզում աննա։ Ես Օյան այդքան ճանաչում եմ, ես համոզվում եմ իրան նայելուց։ Իր դերը։ Իսկ որ նայում եք, ասես գիտեք, ասենք, այս ժեստինգ տանն է անում։ Չէ։ Չէ, այնտեղ ուրիշ է։ Միակ բանը, որ ինքը կարող է եւ կինոյում է եւ կյանքում, այն է, որ ինքը ուղղակի ուզում է իր երեխաների համար, կինոյում ինքը երկու երեխա ունի, երեխաներին ամենալավը տալ։ Այդ նստում է լյուբոյ ծնող ուզում է դա իրականջուր։ Տաթա զուգահեռ գտավ Դիանան, Մարիանայի դուսերը, ասեն ձուկ կինոյում էլ է քանուն երեխաների, ինչ ասես, պատրաստանել։ Ես մայր եմ, հայքին եմ եւ մայր եմ, բարձավոր։ Հետաքրքիր է, որ թվում է, թե հայկինն ու մայրը չի կարող լինել չար, չնայած մենք օրինակներ շատ ունենք եւ այդպիսիք բավականին շատ են։ Բայց իմ կերպարը չար չի։ Դե դուք ասացիք, ես չի։ Գիտես, ինքը չարություն է, իբր անում է չարություն։ Դե գիտեք, ամեն ինչի, որ ամուսնու, սիրուհու, աղջկան 18 տարի անց կընդունի իր տանը ու կասե, հա աղջիկ ջան, արի ապրի, կեր, ապրի, ես քո ուսումը կվարձատրեմ։ Ամեն հայքին չի ընդունի դա։ Բայց ինչի է դա անում։ Արդեն ծեսակ։ Ամուսինը 18 տարի անց ասում է, որ իմ աղջիկն է, սիրուհուս, սիրուհուցս, կին դու պարտավոր ես այս աղջկան տան մեջ ուրեմն պահել, շահել, մեծացնել։ Բայց ինչ որ փոքրիկ չարություններ չեք անում այդ։ Շատ եմ արել։ Անկեղծ եմ ասում, շատ եմ արել։ Շատ անկեղծ։ Բայց մենք Նարեի հետ շատ լավ ջերմ հարաբերությունների մեջ ենք, շատ անգամ լինում է, որ ես աղջկան ներեղություն եմ խնդրում, ասում եմ, կներես աղջիկ ջան, սա ես չեմ, սա Զինան է, կերպարն է։ Հա, Զինան ձեր կերպարն է։ Զինան իմ կերպարն է։ Ու նկատմամբ է չարություններ անում։ Նո, մեծ մասամբ պաչիրից, խորտաղջկա։ Դուք ռուսական կրթություն ունեք։ Ես ռուսական կրթություն ունեմ։ Որ դպրոցն եք ավարտել։ Չեխովի։
Niet. Mravian. Mravian? Da. Ieli Herustati Tohner, Mariana Gevorkiane, Diana Gevorkiane, Hatu Kanjaini Hamar, ai sort mesmot, în meciul asra, liat numele Jens Gereț Kutiam. Mariana, ai neșețic, vor amen micin cochete, sirume, zume, e vain o amen ai nip, tu chel șat. Շատ կանացիեք եւ խնանված եւ այլն եւ այլն։ Ընդհանրապես ֆիլմում այսօրվա դերասանուհիների ընտրության գործում արտակինը որքանով է հաշվի առնվում։ Անկախ նրանից, դա որ տարիքային խմբին է պատկանում։ Դե իհարկե պահպանվում է, ուղղակի ցանկալի կլինի, որ մեր բոլոր կանայք, բոլոր դերասանուհիները ավելի խնանված լինեն, ավելի հետևեն թեկուս իրենց եւ արտաքինին եւ ներքինին եւ նու այդ հակուկապին, դա շատ կարեւոր է, որովհետեւ անգամ հակուստը պետքա համահունչ լինի քո կերպարի հետ։ Կոստյումն է, որ դες պետք է գեղեցկացնի։ Պատկերացրեք, պետք է իհարկե, երբեմն պետք է եւ կոստյումը գեղեցկացնի։ Ես ուշադրություն եմ դարձնում, շատ մեծ ուշադրություն եմ դարձնում այդ ամենին ու ինձ թվում է իմ կերպարի համար ես գտել եմ ու կարողանում եմ։ Ես վստահ եմ, որ հիմա կտամ հարց, որը հետաքրքիր է շատ-շատ հեռուստադիտողներին, մանավանդ այդ սերիալը նայող։ Հակոսները ձերն են այնտեղի։ Այո, բոլորը։ Ամեն ինչ ինչ ունեք ձեր անձնական օգտագործման։ Այո, այո։ Տանը տեղ կա քնելու։ Դիանա։ Դե վստահ եմ, որ ամեն օր փոխում է, չեմ տեսել, բայց վստահ եմ։ Իսկ ավելի շատում հակոսներն են հիմա տանը գերակայում ձեր թե մայրիկի։ Իմ երևի։ Բայց ինչ ամես դեմքով դա ասաց։ Չէ, մայրիկինը գուցե շատ են ավելի։ Հավասար են, ես կասեմ, այդտեղ տարբերություն չենք դնում, չենք համեմատում, իրար շորացում, ծրել, տանել։ Չէ։ Առավոտյանով շուտ արթնացավ, հակապ գնաց։ Չէ, տարբերությունը մեծ է։ Չէ, բայց էլեմենտներ, աքսեսուարներ կան, որ աքսեսուարները իհարկե։ Տանը կենթանի չունեք։ Ոչ, մեր մայրիկը վախենում է, տատիկը վախենում է, այո։ Բայց կուզեիք, Դիանա, հազգում եմ ես մի տեսակ պուդել։ Չէ, փոքրիկ ինչ-որ պեկինես։ Հա, պեկինես, այդ ենց, հանգիստ չներեմ սիրում փոքր։ Պեկինեսը հանգիստ չի, փոքրերը ճղճղան են լինում։ Բայց դա սուսեն են։ Դիանա, այսօր տուրիզմի ասպարեզում կա մի շատ մեծ կարևոր հաստ մեզ բոլորիս համար, այն է, որ դու լինելով փոքր երկրում կարող ես բացել սահմանները քեզ համար։ Դա է ճամփորդությունը, դա է օտար աշխարհներ ճանաչելու կարողությունն ու փաստը, եւ խորհրդային տարիներին երկաթյա դարպասներն ասես փակել են, բացվել են, արդեն հայել այդ խնդիրը չկա։ Չնայած եւ այն ժամանակ ռուսաստանյան երկրներն էին մերը եւ հնարավորություն կար դրանք ճանաչելու։ Կարողանում եք ճամփորդել աշխարհը, տեսնել եւ ոչ միայն բանավոր։ Դեռ ոչ, բայց հույսը շատ ունեմ։ Նախ, այսինքն նախագծեր, առաջարկներ։ Նախագծեր ունեմ։ Պլաններ ունեմ ապագայում։ Բա մայրիկը հանգիստ կտանի այդ փաստը։ Իր հետ կգնամ։ Ձևերը գտել են, լի Մարիանա։ Միայնակ մեծացնող մայրերը, իրենց երեխաներին միայնակ մեծացնող մայրերը, հիվանդագին վերաբերմունք ունեն այդ երեխաների նկատմամբ։ Չունեն։ Այնպես ժպտաց, որ ունի հավատա։ Բայց դե այսօրվա կյանքը դա է պահանջում, իհարկե ես ուրախ կլինեմ ու շատ երջանիկ կլինեմ, եթե իմ աղջիկս կարողանա ճանապարհորդել, շփվել, զարգանալ, առանց բայցի։ Հա, վստահություն կա 100%-ով։ Այո, ինքը շատ խելացի աղջիկը, շատ, ես իրեն հավատում եմ։ Ոչ իր տարիքին ոչ բնորոշ խելացի, 18 տարեկան է ընդամենը Դիանան, ընդամենը 18, որ կուրսում է արդեն երկրորդ։ Երկրորդը 5 տարի է սովորել։ 4։ Արդեն ունեք տեղ, որտեղ կարող եք ընդունվել աշխատանքի կամ պրակտիկա։ Չէ, ճիշտ ասած, պրակտիկա շատ տեղեր կա, որ կարող եմ գնալ, ծանոթներ ունեմ, բայց աշխատանքի դեռ չեմ մտածում։ Մարիանա, այն ծանոթների մասին, որոնց մասին խոսեց Դիանան, ձեր աշխատանքային ասպարեզից են ծանոթներ, խոսքը այն ընթացքի մասին է, երբ դուք գանձապահ էիք։ Գուցե այնտեղից ունեք ծանոթներ, որ օգնում են կամ կօգնեն։ Դեռ չեն օգնում, բայց գուցե ապագայում ինչ չէ։ Կարող է։ Երբ գնում եք աշխատանքի, Դիանային ձեզ հետ տանում եք։ Ոչ, երբեք։ Չեք տարել։ Երբեք։ Որովհետև ասացիք, որ նաև ձեր այդ մասնագիտությունը ինչ-որ կերպ ազդեցություն ունեցել, ինձ թվաց, որ տարել եք կամ։ Դե ծանոթ եմ եղել այդ ամեն ինչին, բայց չէ, գնա ինչ անեմ։ Չէ, արդեն մայրիկիս հետ էր ինքը։ Մայրիկս էր իրեն հետևում, մեծացնում։
Հիմա դուք այլևս զբաղվում եք միայն դերասանական արվեստով, ձեր առաջին եւ բուն մասնակցությամբ, մի բան, որի հիվանդությունը երբեցե չի բուժվում, բայց որպես կին, մայր, դուստր, տան կենցաղին հասցնում եք արդյոք հետևել եւ մանավանդ խոհանոցում անպայման համեղ բաներ եք պատրաստում։ Մեկ-մեկ, այո, իհարկե։ Այն մնացած անգամներն էլ բան համեղ չեն պատրաստած։ Չէ, մեկ-մեկ ես եմ պատրաստում, մեծ մասամբ իհարկե մայրս, բայց մեկ-մեկ ես ու ես շատ եմ սիրում իմ խոհանոցը, անկեղծ ասած, կահավորել եմ ծաղիկները, ամեն ինչը, դա իմ հանգստյան վայրն է։ Փոքրիկ սեղան, 3 տաբուրետ, որ դուք նստում եք ամեն բազմոցներից, եւ եթե թե եք խմում, այդտեղ եք խմում, ընկերուին գալիս է, այդտեղ եք տանում։ Այո, շատ հաճելի մտնոլորտ եմ ստեղծել ծաղիկներով շրջապատված, ոնց որ փոքր այգի լինի իմ խոհանոցի հետ անկյունը, որտեղ մենք նստում ենք։ Շատ եմ սիրում այդ անկյունը, ինչ որ ճիշտ է։ Մարիանա, այնտեղ որտեղ բնակարան է, չէ՞ ձեր տունը։ Այո։ Քանի տարի եք ապրում այդ բնակարանում։ Այդ բնակարանում ապրում եմ 3 տարի։ Ահա։ 3 տարի ապրում եք սովորական Մարիանան իր դստեր Դիանայի հետ։ Մեկ էլ հոբ Մարիանան դարձավ Զինա։ Հարևանները ո՞նց են ընկալում փաստը։ Շատ հարգալից են սկսել վերաբերվել։ Բախենում են։ Վախենում են ինձ թվում։ Չէ, ոչ թե վախենում են, այլ գիտեք, փոխեց ինչ որ, այդ Զինան իմ կյանքում շատ բան փոխեց։ Տարօրինակ ձևով, դե մարդիկ չէին պատկերացնում, երևի ու չէին սպասում, որ իմ մեջ նստած է այդպես ինչ որ դերասանական այդ աստիճանի, ոնց իրանք են ասում, ես շատ շոյված եմ, ես ապշած եմ, զարմացած եմ, որ այդքան սեր, այդքան ուշադրություն իմ պերսոնայի նկատմամբ ես չէի սպասում, որ Զինան կարող է իմ կյանքը այդ աստիճանի փոխել։ Իսկ չկան դեմքեր, որ մոտենալով ասում են, փորձում են ձեզ ուղղորդել կամ թաքուն փաստեր են ձեզ ասում, այսինքն կադրից դուրս հանդիսատեսը հետևելով սերիալում իրադարձություններին գալիս է ձեզ։ Չէ, տենց չի եղել, բայց որ ինձ արդարացնում է ժողովուրդը, ինձ կանայք հասկանում են, Զինային հասկանում են։ Լավն էր ինձը, այսինքն նույնացնում եք արդեն ձեր կերպարի հետ։ Զինային արդարացնում են։ Որ տուն եք մտնում, Զինան է մտնում, թե Մարիաննան։ Չէ, Մարիաննան։ Դիանա։ Չէ, չէ։ Ուշեք վերադառնում նկարահանումներից։ Նո, իհարկե հաճախ լինում է, որ շատ ուշ ենք վերադառնում։ Երբ մայրիկը հոգնած գալիս է տուն, նրան այդ հոգնությունից ազատելու միջոցը ո՞րն է։ Սուրճը։ Այդքան սուրճ խմելուց հետո դեռ տուն է գալիս, էլի սուրճ եք խմում։ Չէ, ես աշխատում եմ Պլաշյատկայում, սուրճ շատ չեմ օգտագործում։ Հա։ Ուղղակի հանգստանալու համար։ Ավաշը տանը որ գալիս է տուն, արդեն մթնոլորտը որ փոխվում է, ընտանեկան մթնոլորտ, ջերմություն, խոսակցություններ, պատմ արդեն հանգստանում է։ Իրար հետ ամփոփում եք ձեր երկուսի անելիքները։ Հա։ Այսինքն ընդհանուր նախագիծը գծել, իսկ ուր գնանք հանգստանալ, օրինակ։ Լինում է։ Որոշել ենք հաջորդը Դուբայ։ Իսկ մինչև այդ ուր էիք գնում։ Այդով դա ավելի շատ գնում էինք Վրաստան, ոնց ընդունվածը։ Կաբուլեցի։ Դե մեր ընդհանուր օգտագործման սրտովն է։ Ինչ անենք, հիմա ինչ ունենք, դա է։ Հանդա բնական է, շատ է ընտեղ էր։ Ու Հայաստանի սահմաններում էր։ Դիանա, հեշտ է մայրիկին նվեր ընտրել։ Դե ես գիտեմ ինքը ինչ կարիք ունի, ինչ կցանկանա ունենա։ Ի՞նչ ռոմանտիզմ չկա, Դիանա, ձեր ասածի մեջ։ Չէ, գիտեմ, դրա համար է իր ցանկացած նվերներն եմ աշխատում միշտ իրեն տալ։ Իսկ բայց անսպասելի, որ ինքը չի մանա։ Այն թոշակն եք հավաքում ձեր բուհի, թե մայրիկի տված փողերն եք։ Բուհում թոշակ չկա, մայրիկի տված փողերն է։ Բայց լավ տարբերակ է, բարտեր է, ես կասեի։ Գումար տալիս եք, հետո նվերի տեսքով վերադառնում։ Մարիաննա, Զավեն Տատինցյանը նրա ամուր եւ լավ ուսուցչի ձեռքի տակ մեծացել են շատ սերունդներ, շատ ուղղակի անթիվ անհամար եւ արժանավայել մարդիկ են առաջին հերթին ավարտել նրա կուրսը, բայց դուք նրանից ինչ եք սովորել եւ որ ասում եք ամենասիրելի ուսանողներից էի, դա արդյոք չէր պարտավորեցնում ու այն որ ով ինչ անում էր Մարիաննա։ Այո, միշտ։ Միշտ, ով ինչ անում էր, ուշանում էին անգամ, ինչ լինում էր, միշտ Մարիաննա պատասխաներ։ Ես Զավեն Տիգրանիչից շատ-շատ բան եմ իհարկե սովորել, շատ հաճախ եմ իրեն հիշում, շատ շնորհակալ եմ իրան ամեն ինչի համար, ինչ որ այդ մարդին տվեց։ Ինչ կարող եմ ասել, ինքը շատ էր սիրում կրկնել մի բան, միշտ ամեն փորձի ժամանակ լսարանում, բեմում,
միշտ հիշեցնում էր այդ խոսքը, ամենակարևորը, որ մարդը smart լինի, դա միշտ ասում էր Զավենտի Գրանիչը, ու միշտ ասում էր, դերասան չեն դառնում, ծնվում են, պետք է իվերուստ լինի, մեջից մամատ պապատ պետք է տային, շատ էր սիրում այդ արտահայտությունները, շատ հաճախ էր օգտագործում. Հետաքրքիր է, Գևորգյանների ճյուղում եղել է արդյոք դերասան? Եվ այդ ձեր ընդրությունը… Ես սպասում է այդ հարցիտ, Նազենի ջան։ Բավարով հետև մանավան, եթե իվերուստ է, ու չունի տեղից պետք է։ Ես ասեմ, ես ուրեմն պապիկիս կողմը, իմ ազգանունը Ոսկանյան։ Բայց ինձ մոտ Գևորգյան է։ Ես դե Գևորգյան գրվում եմ, ըստ իմ փաստաթղթերի, ես Գևորգյան եմ, բայց իրականում դուք Ոսկանյան եք։ Ես Ոսկանյան եմ, կար այդպես դերասանուհի Արուս Ոսկանյան։ Միայն չասեք, որ նրա Ոսկանյանների… Ես հիմա ավելի փակագծերը բացեմ, Արուս Ոսկանյանի ազգանունն էլ իր ամուսնու ազգանունն էր, և ամուսնու եղբայրը իմ հարազատ պապիկն է եղել։ Արուս Ոսկանյանի… Ոսկանյանի ամուսինը Ոսկան Ոսկանյանի եղբայրը, այո, իրանք նայելա դերասան եղել Ոսկանյանը։ Դե ճիշտ է էլի ասել Զավեն Տատինցյանը։ Դե ես չգիտեմ, չեմ կարծում, որ դա գենն է, գուցե եւ գենն է, գուցե եւ գենն է, գուցե եւ գենն է։ Նաև, լավ է, որ այդ գենը ձեզնով սահմանափակվել է, և Դիանան այսօր լուրջ տուրիզմի մասնագիտության մեջ է, ինձ մեղադրում են հաճախ հանդիսատես հեռուստադիտողը, թե ասելով, թե ինչու եմ ես փորձում նսեմացնել դերասանական արվեստը, իրականում ես այնքան բարձր եմ գնահատում այդ արվեստը, որ ուզում եմ, որ այն մարդը, որ մտնում է այդ արվեստի մեջ, լինի լիարժեք և միայն դրանով զբաղվի, ոչ թե գան համել ձեռք հետ հասկանան, ուզում են թե ոչ, որովհետև նմանները շատ են այսօր, և ներսից բարդությունները արդեն տեսանելի են։ Մարիանա, ամենաբարդ բանը դերասանական արվեստում ի՞նչն է, որ դուք ձեր մեջ սկսած ինստիտուտային տարիներից փորձել եք հաղթահարել։ Երևի ինչ-որ տեղ կոմպլեքս… Փակությունը… Երևի… Բայց հիմա ես զգում եմ, որ տարիների ընթացքում դա ավելի շտկվել է, Նազադնի պլան, Աթաշլո Նազադնի, այո, հետին պլան անցավ, ես սիրում եմ այդ մասնագիտությունը, ու շատ եմ ափսոսում, որ չկարողացա իմ այդ ջահել տարիները նվիրել թատրոնին, ու չկարողացա լինել իմ ընկերների կողքին։ Բայց այսօր դուք ավելի ճիշտ կարգավիճակում եք, երբ ձեր կողքին է Դիանան, և կա ձեր արդեն երկրորդ ընկերուհի, Զինան, ձեր կերպարը ստեղծած… Չէ, դե Զինան կհեռանա երևի ինձնից, ես հույս ունեմ, որ ինձ ավելի լուրջ ու ավելի խելացի կերպարներ կհանդիպեն։ Մեկ հարց, իսկ եղել է, որ այդ Զինայի տրամաբանությանը դեմ գնաք, դուք ձեր ձեզնով։ Անկեղծ ասած, ես ինձնով Զինայի տրամաբանությանը հենց սկզբից էլ ամեն ինչին դեմ եմ։ Շնորհակալություն, սիրելի հեռուստադիտողներ, Մարիանա Գևորգյանն էր մեր տաղավարում, պարզվեց Արուս Ոսկանյանի հետնորդներից, այսինքն ամուսնու կողմից։ Շնորհակալություն, որ եկաք։ Դիանա, ինչ երազանքներ ունեք, որ կցանկանայիք իրականանային, բարձրաձայնենք, հանրայինը կախարդական ալիք է կարողանում իրականացնել երազանքները։ Երազանքներ շատ ունեմ, ուղղակի ուզում ճամփորդել ու ճիշտ տեղը գտնել այս կյանքում իմ։ Ոնց սումա կգտնեմ։ Երևի կյանքում երջանկության այսքան ճիշտ ձևակերպում ես չէի լսել։ Նույնը մաղթում եմ ձեզ, հստակորեն ձևակերպված երջանկություն։ Մենք կրկին կհանդիպենք հանրայինի եթերում կամ գուցե և հետաքրքիր ինչ-որ նախագծերի ընթացքում։ Մնացեք բարով։